Աղոթքով սկսենք։ Մեր հավիտենական, անփոփոխ, սուրբ, կատարյալ, գերիշխան Աստված, այն մեկը, որ խոսեց եւ ոչինչից բոլոր տիեզերքը գոյության եկավ։ Այն մեկը, որ խոսեց եւ խավարից ու մեղքից հոգեվոր կյանք առաջ եկավ, այն մեկը, որ իր թշնամիներին իր որդիները դարձավ։ Տեր եկել են քեզ պաշտելու եւ դու դարձյալ տակավին խոսում ես քո անսխալ ու անսխալական հեղինակավոր բավարար խոսքիդ մեջ մեզ համար, մեր աճման ու հավատքի համար։ Ո Տեր եկել ենք պաշտելու եւ երկրպագելու քեզ հենց այս պահին սերտելով քո անսխալական եւ հավիտենական հեղինակավոր խոսքդ եւ գիտակցելով, որ դու ես ճշմարտության ակն ու աղբյուրը կյանքի հիմքն ու հեղինակը, մեր խնդրանքն է, որ մինչ սերտում ենք քո այս սքանչելի խոսքդ, որ ունենք մեր ձեռքը մեր լեզվով, դու առատ օրհնություններ թափես մեր վրա, կարողություն եւ կամեցողություն տաս մեզ, որպեսզի ապրենք այդ կյանքը, որ հաճելի է քեզ։ Այս բոլորը խնդրում ենք մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսի անունով, քո փառքիդ համար։ Ամեն։ Սիրելիներ, շարունակում ենք Աստծո օրենքի վարդապետության դասաշարքը, եւ եթե հիշեք վերջին մի քանի դասերի ընթացքում մենք ուսումնասիրեցինք Աստծո օրենքի առնչությունն ու գործադրումը նոր ուխտի տակ ապրող հավատացյալների համար, մեր համար։ Այսինքն խոսում ենք բարոյական օրենքի առթիվ, որը հավերժական է, անփոփոխ է, պարտավորելով բոլոր մարդկանց եւ ընդմիշտ։ Սրա համար մենք օգտագործեցինք Ջոն Քալվինի Աստծո օրենքի 3 օգտագործումները, 3 uses, functions of the law, լինելով մանկավարժական օգտագործումը, այսինքն օրենքը որպես հայլի, քաղաքական օգտագործումը, այսինքն օրենքը որպես մի speech, ու ուսումնական օգտագործումը, երրորդը, որպես օրենքը որպես մի հայտնիչ, mirror, restrainer, revealer. So we are continuing the doctrine of the law. And we are talking about the law of God, especially the moral law as it continues for us to be valid living in the new covenant. Այդպես որ ասեցինք նախորդ ուսումնասիրությանը մեջ, օրենքի այդ երրորդ օգտագործումը, ուսումնական օգտագործումը, didactic use, համարվում է որպես օրենքի գլխավոր կամ գերագույն գործակատարությունը։ Ինչու՞։ Հայտնելով Աստծո կամքը հավատացյալներին այն ինչն, որը հաճելի է նրան, that which pleases him, եւ ուստի այն ինչն, որը մենք կոչված ենք հնազանդելու մեր կյանքերում։ Այդ լավ հասկացանք, հստակ։ Հիմա կարևոր հարցը, որ գտնում է մեր առջև, այս է թե Աստված ինչ է պահանջում նոր ուխտի մեջ ապրողներիցս։ What does God demand of us living in the new covenant? That is the topic of today. What does God demand of us in the new covenant? Մենք old covenant-ը մանրամաս սերտեցինք։ Էականորեն պատասխանը շատ հստակ է։ Աստված մեզանից պահանջում է աննույն բանն, որը նա պահանջել է իր բոլոր ժողովրդից, որը Միքիա մարգարեն նույնիսկ հին կտակարանում նշեց ասելով Միքիա 6:8-ում, այս բոլորս պիտի լավ իմանանք։ Քեզ հայտնել է ով մարդ, թե ինչ է բարին, եւ Տերը ինչ է ուզում քեզանից, մեր հարցի պատասխան, այլ միայն իրավունք անել, ողորմություն սիրել եւ խոնարհությամբ վարվել քո Աստծո հետ։ Այս մի բան է, որը մարգարեն ասում է, որ Աստված արդեն հայտնել է բոլորին։ Ասել է իր ժողովրդին, նորություն չի, մի բան, որը նրանք պիտի իմանային։ Աստծո այս պահանջը գեղեցկությամբ ամփոփվեց Հիսուսի կողմից, որը ակնարկելով 5 կտակարանին ասեց, թե մենք
Սիրելու ենք Աստծուն եւ սիրելու ենք դրացուն։ Ամփոփ ձևի. So what does God require of us? It's the same as what He's always required of His people. Summary: love God, love neighbor. Հայրենով ասում է ընկեր, իրականության մեջ բնագրում դրացի, հարևան, neighbor. Աստծո սիրելու եւ դրացու սիրելու պահանջի ավելի ընդլայնված նկարագրությունը, գործադրությունը 10 պատվիրանքներն են։ Տասնաբանյան, որոնք խոսվեցին Աստծուց Մովսեսին Սինա լեռի վրա եւ գրվեցին Աստծուց 2 քարե տախտակների վրա։ Ելից 20:32 եւ այլ, որը վերակազմ Աստվածաբանությունը պատմականորեն համարել է, այսինքն 10 բանյան, 10 պատվիրանքները որպես Աստծո հավիտենական բարոյական օրենքի ամփոփ արտահայտությունը. It's a summary of the moral law of God. It's not the complete moral law of God. Չկարծեք the 10 Commandments is the moral law of God and that's it. It's just a summary. Որպես թե ինչ է նշանակում սիրել Աստծուն եւ ինչ է նշանակում սիրել դրացուն եւ ուստի որպես թե ինչ է նշանակում հաճեցնել Աստծուն. That's the goal, to please God. So, love God, love neighbor, it is expanded. Ընդլայն outside in the 10 Commandments, which is a summary, itself is a summary of the moral law of God. Ինչպես նշեցինք նախկինում 10 պատվիրանքները սովորաբար բաժանվում են 2 դասակարգերի։ Առաջին 4 պատվիրանքները արտահայտում են Աստծո հանդեպ մարդու պարտականությունը, այսինքն ինչ? Այսինքն սիրել Աստծուն։ Եվ մնացած 6 պատվիրանքները արտահայտում են մարդու հանդեպ մարդու պարտականությունը, այսինքն ինչ? Այսինքն ինչպես սիրել դրացուն։ So, the first 4, 1 to 4, is related to loving God. The 5th to 10th is related to loving neighbor. Թեպետ բոլորը Աստծո հանդեպ է, բայց ուղղակիորեն առաջի 4, անուղղակիորեն 5-ից 10։ Շատ գեղեցիկորեն։ Նույնիսկ թեկուզ մենք տեսնում ենք տասաբանյաում այս երկպատիկ բաժանումը, սակայն չսխալվենք, կարևոր է նշել, թե Աստծուն սիրել են ու դրացուն սիրելը իրարու կապված են, բաժանված բաներ չեն։ Ինչու՞։ Քանի որ մենք չենք կարող պատշաճորեն սիրել Աստծուն, եթե ինչ, եթե մենք չենք սիրում մեր դրացիներին։ Եվ նույնպես մենք չենք կարող պատշաճորեն սիրել մեր դրացիներին, եթե մենք չենք սիրում մեր Աստծուն։ Առաջին Հովհաննես 4:20-ից 21-ում առաքյալը գրում է, թե եթե մեկն ասե, թե սիրում եմ Աստծուն եւ ինչ, իր եղբորը ատե, նա ստախոս է, պարզ վերջակետ, որովհետեւ նա, որ իր տեսած եղբորը չէ սիրում, Աստծուն որ չէ տեսել, ինչպես կարող է սիրել։ Այսինքն, փաստի ինձ, որ սիրում ես չտեսված Աստծուն, սիրելով նրան, որ տեսնում ես եղբորդ։ Եվ այս պատվիրանքն ունինք նրանից, թե նա, որ Աստծուն սիրում է, իր եղբորն էլ սիր է պատվիրանք։ They are connected. These two are linked, related. One flows from the other. 10 պատվիրանքները լինելով Աստծո բարոյական օրենքի մի ամփոփումը, summary, որն Աստծո սեփական բնության արտահայտությունն է, եղել են, կան եւ միշտ կշարունակվեն լինելով բարության, կատարելության եւ սրբության հավիտենական անփոփոխ չափանիշը. Will always be the standard of goodness, holiness, perfection. Եվ ուստի ընդմիշտ պարտավորում են բոլորին, հավատացյալներին ու անհավատներին, այս միայն հավատացյալների համար չի։ Լրիվ համակերպության եւ ամբողջ հնազանդության. It binds all people everywhere forever.
Old Testament, New Testament, forever to obedience. So, because it's a summary of the moral law of God, and the moral law of God is eternal, flows from the character of God, it binds, obligates all to obedience unto it. Կամ conformity. Հիմա մի սովորական առարկություն բարձրացած այս կետում արմենական աստվածաբանություն հաստատողների կողմից ուղված վերակազմ լիովին պղծության վարդապետության դեմ. Եթե հիշեք լիովին պղծության վարդապետությունը ասում է, որ մեռած մարդը անկարող եւ անկամեցող է Աստծուն հնազանդել, բայց այս պահանջում է, որ բոլորը հնազանդեն. նրանք որ արմենական աստվածաբանություն հաստատում են, ասում են, թե այս Աստված անարդար կամ անխոհեմ կլինի պահանջելու կատարյալ հնազանդություն իր բարոյական օրենքին նրանցից, որոնք անկարող եւ ակամա են մատակարարելու նման հնազանդություն. They say God would be unjust, unreasonable to demand perfect obedience to his moral law from those who are unable and unwilling to render such obedience. Պատասխան. Նրանք, որոնք նման առարկություն են բարձրացնում, անտեսում են գոնե երկու կարևոր կետեր. Նախ, երբ մարդը նախապես ստեղծվեց, նա ստեղծվեց Աստծո պատկերով, ստեղծվեց ուղիղ. Ecclesiastes 7:29, upright God created man. Not neutral, upright, ուղիղ, մի բարոյական ուղղարարության վիճակում, ուրեմն հարմար կամ կարող ենք ասենք ատակ, capable, suitable, այն նպատակի համար, որը նա ստեղծվել էր, կարող եւ կամեցող հնազանդելու Աստծուն կատարելապես. Այն միան անկումից հետո է, որ մարդը դարձավ հոգևորապես մեռած, բնությամբ պղծված, անկարող եւ ակամա հնազանդելու Աստծուն. Point 1, he was created able, willing. It's because of the fall that now he can't, doesn't want to. Second, երկրորդ, Աստծո բարոյական օրենքը լինելով նրա բնության ներկայացումը հավերժական ու անփոփոխ, այն երբեք չի կարող իջեցվի կամ մեղմացվի իր պահանջներումը. հետո չենք ասի անփոփոխ ու հավիտենական. ոչ էլ փող հատուցելու մարդու ընկած վիճակի համար. it can't be lowered, it can't be diminished, it can't even compensate for man's fallen state because it's God's character. Եթե Աստված այդ աներ, չէր լինի Աստված. Այսպիսով Աստված մնում է արդար, պահանջելով իր օրենքումն այն ինչը որը անհնար է ընկած մարդու համար. He is not unreasonable, he is not unjust, he is just to demand from everyone, even those who cannot obey, because it's his character. Ուրեմն, նախքան անցնենք 10 պատվիրանքների յուրաքանչյուր հրամանին, շատ կարևոր կլինի մեզ համար նշել մի քանի սկզբունքներ. Հիմնական սկզբունքներ, ճշմարտություններ, որոնք կօգնեն մեզ այս պատվիրանքների ուղիղ մեկնաբանության, հասկացողության եւ գործադրության մեջ. Առաջին, հակառակ քաղաքական կառավարություններից հաստատված մարդկային օրենքներին, Աստծուց հաստատված 10 պատվիրանքները վերաբերում են ոչ միայն մեր արտաքին վարքին, այլ նաև ու ավելի կարևոր ու ինչ, մեր ներքին սրտի կեցվածքին. Այսինքն մեր խորհուրդները, կամքը, ցանկությունները, զգացումները եւ այլ. So it's concerned some principles regarding the 10 commandments. It is concerned not only with outward արտաքին actions, behavior, conduct, but also inward heart condition. Կամ կարող ենք ասենք attitude. Heart and action, behavior. Քաղաքական օրենքները
կարգավորում են մեր արարքներն, ինչ կարող ենք եւ չենք կարող անել, բայց նրանք չեն վարվում սրտի հետ երբեք։ Դրանք կարող են սահմանափակեն իմ վարքը ու իմ ցանկությունների արտահայտությունը սահմանափակեն, բայց դրանք չեն վարվում իմ համոզմունքների, մտածմունքների, փափակների ու զգացմունքների հետ։ Օրինակ, երբ ես արձանագրում եմ իմ մեքենան եւ քշելուց, վարելուց հնազանդում եմ արագության սահմաններին, ես հնազանդում եմ քաղաքական օրենքներին ամբողջությամբ, կատարելապես, սակայն ես կարող եմ անել այս բոլորը առանց համաձայնվելու դրանց հետ, տրտնջելով, գանգատվելով ու ոչ ուրախությամբ, ես ինչ օրենք է, ես եմ 100 մայլ քշեմ փողոցի վրա, ես մեքենաս ուզում եմ իր բարձրագույն կարողությունը օգտագործեմ, բայց 35 մայլ կքշեմ, 45 մայլ կքշեմ, քաղաքական օրենքը կհնազանդեմ, բայց ոչ ուրախությամբ, Աստված այդպես օրենք պահելու հետևից չի։ Նույնը կարող է լինի պարագան, երբ պետությունին վճարում ենք մեր տուրքերը, tax ենք տալիս, 30%, 40%, 50%, միգուցե ավելի տալիս ենք, կատարելապես հնազանդ ենք քաղաքական օրենքին, բայց տրտնջելով, ինչքան փող են մեզանից վերցնում։ Westminster ընդարձակ կրոնագիտությունը, Larger Catechism, Աստծո բարոյական օրենքին կոչում է որպես հոգևոր, it's spiritual, ինչու, քանի որ այդ մտահոգված է ամբողջ անձի հետ, հոգի եւ մարմին, ներքին սիրտ, արտաքին վարք, այս է այն ինչ որ փարիսեցիները սխալ էին հասկացել, իրենց արտաքին արարքներով նրանք կատարելապես հնազանդեցին բոլոր օրենքներին ու կանոններին, բոլորը, սակայն իրենց սրտերովը նրանք վրիպեցին հենց այդ օրենքների իրական իմաստը։ Այդ է հենց պատճառը, թե ինչու Քրիստոսը դատապարտեց նրանց, ոչ թե արտաքին օրենքը չին պահել։ Օրինակի համար Մատթեոս 23-22 ասելով, թե վայ ձեզ, դպիրներ, փարիսեցիներ, կեղծավորներ, որ անանուխի եւ Սամաթի եւ Չամանի տասանորդը տալիս եք եւ թողում եք օրենքի ծանր բաները, ինչ բաները, դատաստանը, ողորմությունը եւ հավատքը եւ Ղուկաս 11:42-ը ավելացնում է եւ Աստծո սերը, wow, այդ անտեսում են, բայց տասանորդը միջով վերջին կաթիլ կետ տալիս են եւ ապա 27-ից 28-րդ համարներում նույն գլխում թե վայ ձեզ դպիրներ, փարիսեցիներ, կեղծավորներ, որ նման եք ծեփած գերեզմաններին, որ դրսևանց գեղեցիկ են երևում, outward, բայց ներսևանց լիքն են մեռելների ոսկորներով եւ ամեն պղծություններով։ Այդպես էլ դուք դրսևանց արդար եք երևում մարդկանց, բայց ներսևանց լիքն եք կեղծավորությունով եւ անօրենությունով։ Ten Commandments wants both։ Այդ է, տեսնում եք հիմա ինչքան դժվար է հնազանդել Աստծուն։ Աստվածաշունչը սովորեցում է, որ մեղքի աղբյուրը ներսումն է, այն սրտից է, որ հոսում է մեղսալի խոսքեր ու գործեր, so the source of sin is not our actions, այդ ասեցինք, Ադամը պարտեզում կերավ, պտուղի ուտելը մեղքը չէր առաջին մեղքը, այդ երկրորդ մեղքն էր, առաջին մեղքը ցանկացավ, source of sin inside man, heart. It's from the heart that comes sinful words, deeds, even thoughts. Այս կետի հասկանալով է, որ մենք կարող ենք ճշտորեն ըմբռնել 10 պատվիրանքների ամբողջ ծավալն ու գործադրումը։ Իլերան քարոզում ինչ բացատրում էր հենց Աստծո օրենքի ամբողջական այս իմաստը, այդ է Լեռան քարոզի ենթահողը։ Աստծո օրենքն էր բացատրում Տեր Հիսուսը։ Մատթեոս 5:21-22-ում Հիսուսը ասեց, թե լսել եք, որ առաջիններին ասվեցին մի սպանիր, եւ ով որ սպանե պարտական կլինի դատաստանին,
Բայց ես ասում եմ ձեզ, թե ամեն ով որ զուր տեղը բարկանա իր եղբորը, պարտական կլինի դատաստանին։ Եվ ով որ իր եղբորն ասե հիմար, պարտական կլինի ատյանին, եւ ով որ եղբորն ասե մորոս, պարտական կլինի գեհենի կրակին, այսինքն սիրտը։ Ապա 27-28 համարներում նա սովորեցնում է, թե լսել եք, որ ասվեցավ առաջիններին, թե շնություն մի անիր, փարիսեցիները ոչ մարդին սպանում, ոչ շնությունին անում։ Արտաքին արարք, բայց Տեր Հիսուսը ասավ, այդ չի չափանիշը։ Բայց ես ասում եմ ձեզ, թե ամեն ով որ մի կնգավ վրա մտիկ տա նրան ցանկանալու համար, նա արդեն շնացավ նրա հետ իր սրտի մեջ։ Ուրեմն պարզ է, որ Աստծո բարոյական օրենքը իր ուղիղ հասկացողությամբ վերաբերում է մեր սրտերի ցանկություններին, ինչպես նաև մեր արարքներին։ Դրա համար է, որ Քրիստոսն ասեց, որ մենք սիրելու ենք մեր Աստծուն մեր բոլոր սրտով, մեր բոլոր հոգով, մեր բոլոր մտքով, մեր բոլոր ուժով։ Երկրորդ, սկզբունք։ Նույնիսկ թեպետ 10 պատվիրանքները բացահայտորեն մեզ ներկայացվում են որպես կամ դրական պահանջներ, positive commands, requirements, հիշիր օրինակ հանգստության օրը նրան սուրբ պահելու համար, positive, կամ ժխտական արգելքներ, negative prohibition, օրինակ, բացի ինձանից ուրիշ ասվածներ չունենաս, negative, սակայն յուրաքանչյուր հրաման ունի երկու կողմեր։ Երբ օրենքը պահանջում է մի բան, այն միևնույն ժամանակ արգելում է այդ բանի հակառակը։ Եվ երբ այն արգելում է մի բան, այն միևնույն ժամանակ ինչ է անում, պահանջում է այդ բանի հակառակը։ When the law requires something, wants something, it is at the same time forbidding the opposite of that thing. And when it forbids something, it is at the same time requiring the opposite of that thing. Second principle, whenever you are studying the 10 commandments, each command has two sides, two aspects. Negative, positive. Ժխտական, դրական. Օրինակի համար. Երբ օրենքը պարզ կոչում է մեզ, որ չսպանել, ժխտական արգելք, այն պարզապես չի կանգ առնում այդտեղ, ըստ Քրիստոսի մեկնաբանությունը։ Փոխարեն, այն միևնույն ժամանակ կոչում է մեզ, որ մշակել եւ պահպանել կյանքի սրբությունը, the sanctity of life, protect and to uphold, cultivate. Դրական պահանջ։ Ու երբ օրենքը կոչում է մեզ, որ չգողանալ, ժխտական արգելք, այն միևնույն ժամանակ կոչում է մեզ, որ ձեռք բերել եւ պահպանել բաներ օրինական օրեն, legally obtain and maintain things, not through stealing. So that means labor, work and so on. Այս է ճիշտ այնպես, որ Հիսուսը մեկնաբանեց Աստծո օրենքը ու դրա ընդարձակ իմաստը եւ մի օրինակ։ Ինքը տվեց Մատթեոս 15:4-5-ում ասեց, թե որովհետև Աստված պատվիրեց եւ ասեց. պատվիր քո հորը եւ մորը։ Այդ բոլորս գիտենք։ Այս 5-րդ պատվիրանքն է, բայց շարունակեց. եւ իր հորը կամ մորը բամբասողը մահով մեռնի։ Whoever reviles father and mother must surely die. Ուրեմն, սրանով Տեր Հիսուսը ներկայացրեց 5-րդ պատվիրանքի թե դրական եւ թե ժխտական առումները։ Մենք ճշտորեն եւ պատշաճորեն հասկանում ենք Աստծո օրենքը միայն այն ժամանակ, երբ մենք նկատի ենք առնում յուրաքանչյուր պատվիրանքի թե ժխտական եւ թե դրական առումները։ Հրաժարվելով այն ինչից, որը Աստված արգելել է, բայց միևնույն ժամանակ հետապնդելով արգելված բանի հակառակը։ Այս անելով մենք տեսնում ենք Աստծո օրենքի լայն իմաստը ու հետևանքները։ Երրորդ սկզբունք 10 պատվիրանքների լիարժեք նշանակություն ու գործադրություն հասկանալու մի այլ միջոցն է հասկանալ աստվածաբաններից անվանված ապացուցական եւ բարոյադատական օրենքների տարբերությունը։ Հիմա կբացատրեմ։ Apodictic եւ casuistic laws։ Եբրայական օրինագիրքը հին կտակարանում պարունակում է այս երկու տեսակի օրենքները։
So third, the difference between apodictic and casuistic laws. Շատ կարևոր է, it is in the Old Testament law code, հիմա կբացատրեմ կտեսնեք։ Ապացուցական օրենքները, apodictic, հստակ, հիմնական եւ բացարձակ օրենքներ են, տրված հրամանների ոճով, որոնք կառավարում են բոլոր մարդկանց։ Այս օրենքները պարզ եւ անհերքելի են։ Եվ կապակից չեն որևէ հատուկ պատմական պարագային անձի եղելության։ They are foundational, they are absolute, clear commands. Absolute, բացարձակ, պարզ, and they are foundational, հիմնական. And they are given in the form of a command. Yet they are not related to a particular to historical event, circumstance, condition, not related. 10 պատվիրանքները ապացուցական օրենքներ են. Example of apodictic is the 10 commandments. Մյուս ձեռքի վրա բարոյադատական օրենքները գործնական օրենքներ են։ Դատավճիրով հաստատված օրենքներ, case law. Այսինքն դրանք նկարագրում են թե ինչպես ապացուցական օրենքները վերաբերվում են հատուկ պարագաների, եղելություններին եւ անհատներին։ Այս օրենքները ավելի բարդ են եւ ընդհանրապես ճանաչելի են կգտնեք ձեր սուբգիրքներում իրենց պայմանական եթե ապա ոճով. So these are complex case laws. So casuistic is case law. Case laws, more complex. You'll see their form is if, then form. Yev, they show how the apodictic laws are applied in situations. Because apodictica is not based on situations. Case law shows apodictica, ապացուցականը ինչպես է գործադրվում իրականության մեջ։ Իհարկե, 5 կտակարանը չի նշում ամեն երևակայելի պարագա եւ եղելություն։ Մեկ վարքյան մտածեք, եթե այդպես լիներ, մեր Աստվածաշունչերը կլինեին մի շարք մեծ գրքեր, լիքը ամեն պարագայի case law։ Սակայն այն մատակարարում է բազմաթիվ բարոյադատական օրենքներ ներկայացնելով օրինակներ, որպեսզի մենք տեսնենք թե 10 պատվիրանքները ինչպես են օգտագործվում եւ կիրառվում տարբեր պարագաներում։ Մի օրինակ ձեզ համար բավարար կլինի, վստահ եմ, օրինակի համար Ելից 21:18-ից 19-ում թեպետ լեցուն բարոյադատական case law կա Աստվածաշնչում, մի օրինակ կարդում ենք թե եւ եթե մարդիկ իրար հետ վիճեն, կռիվ անեն եւ մեկը մյուսին քարով կամ բռունցքով զարկե, already տեսնում ես որ այս it's not talking about ապացուցական apodictic law. This is talking about casuistic. Հատուկ պարագայ է ստե ներկայացնում։ Եվ նա չմեռնե, այլ անկողինը ընկնե, եթե վեր կենա ցուպով ման գա, զարկողը անպատիժ լինի. If then Միայն նրա դատարելու արժեքը, այսինքն վճարը նրա ժամանակի կորուստի համար եւ բոլորովին առողջացնե։ Տեսակ, the 10 commandments is applied with this kind of case law. So, տեսնում եք Ելից, Թվոց, Ղևտացոց, Երկրորդ օրինաց, ամեն այսպես ձևի օրենքներ, ամուսնության արդիվ եւ ուրիշ վիճաբանության արդիվ, these are case laws. The foundation, իրանց հիմքը is apodictic, which is the 10 commandments. It is բացարձակ, պարզ, հիմնական, սրանք ավելի բարդ են։ Չորրորդ եւ վերջին այս դասի համար սկզբունքը մի առավել ազդակ, որը մենք պիտի իմիտ ունենանք, որպեսզի 10 պատվիրանքներ ավելի լավ ըմբռնենք, հենց 10 պատվիրանքների նախաբանն է։ Preface to the 10 commandments. Միջև մտածել եք 10 պատվիրանքների նախաբանը։
Աստված պարզապես միայն չհրճակեց իր 10 պատվիրանքները Մովսեսին, առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ։ Փոխարեն նա տվեց նախ մի շատ կարևոր նախաբան իր պատվիրանքները հայտարարելուց առաջ. So before he gave the 10 commandments, he gave a preface. Preface նախաբան, առաջաբան. Երբ մենք խոսում ենք 10 պատվիրանքների մասին, կամ ուսուցանում ենք դրանք մեր զավակներին, կամ նույնիսկ նշում ենք եկեղեցում, հաճախ եւ ցավոք սրտի այս նախաբանը անտեսվում է։ Իբր թե մի ավելորդ բան կամ անտեղի մաս, բայց նախաբանը 10 պատվիրանքների էական մասն է, որովհետև այն սահմանում է այդ պատվիրանքների ենթահողը ու հիմքը։ It defines the basis կամ context of the 10 commandments. Մենք գտնում ենք այս ներածությունը, introduction-ը ելից 20 առաջի երկու համարներում, որ կարդում ենք, թե եւ Աստված այս բոլոր խոսքերը խոսեց ասելով. Ես եմ Յահվեն քո Աստվածը, որ քեզ Եգիպտոսի երկրից ծառայության տունից հանեցիր։ Այս նախաբանում մենք առաջին հերթին տեսնում ենք, որ Աստված հայտնում է իրեն, իր ժողովրդին, իր աստվածային ուխտային անունով։ Ինչ է այդ անունը? Յահվե։ Ես եմ, որ եմ, որ ավելի վաղ նա հայտնել էր Մովսեսին ելից 3:14-15։ Այս Աստծուն ներկայացում է որպես ես եմ, որ եմ, I am, հավիտենական, անփոփոխ, ինքնագոյ եւ գերիշխան Աստվածը։ Յահվեն էր, որը փրկեց իր ժողովրդին ստրկությունից Եգիպտոսի երկրից։ Այս նախաբանից հետո է, որ հիմա Աստված տալիս է իր պատվիրանքները ժողովրդին հնազանդելու համար։ Այս սահմանում է մի էական սկզբունք։ Հուսով եմ նկատեցիք, որ նախ Աստված փրկեց ժողովրդին ստրկությունից եւ ապա նա պատվիրանքներ տվեց հնազանդելու։ Այս կարգը խիստ կարևոր է եւ նույնը իզորու է հոգեվոր մարզում։ It's the same order in spiritual realm. Աստված նախ փրկում է մեղավորներին մեղքի ստրկությունից եւ ապա դրանից հետո նա նրանց կոչում է իրեն հնազանդելու. So the order is very important. The preface shows us Yahweh and the preface shows us that there is an order. First salvation, then obedience. You cannot reverse this. Չես կարող այս կարգը փոխել։ Ճիշտ ինչպես իսրայելցիները չէին կարող հնազանդել Աստծուն, մինչև որ նրանք նախ փրկվին Եգիպտոսի ստրկությունից, այնպես էլ հոգևորապես մեռած մարդիկ չեն կարող հնազանդել Աստծուն, մինչև որ նրանք նախ վերածնվեն եւ փրկվեն մեղքի հոգևոր ստրկությունից։ Եվ ճիշտ ինչպես իսրայելցիները չէին փրկվել իրենց հնազանդության պատճառով, այլ փրկվեցին դեպի հնազանդություն, այնպես էլ մենք չենք փրկվել մեր հնազանդության պատճառով, այսինքն ինչ, բարի գործերով, եկեղեցի գնալով, նվիրատվությամբ, օրենք պահելով, ոչ երբեք, որտեղ չենք կարող, այլ փրկվել ենք դեպի հնազանդություն։ Ինչու ենք հնազանդում Աստծուն? Փրկություն ձեռք բերելու համար? Ոչ, որովհետև փրկվել ենք։ So, not saved because of obedience, but saved unto obedience. So, saved unto obedience, not because of obedience. Այս ներկայացում է Յահվեի գերիշխան, հրաշալի, շնորհալի եւ մենակատար գործը մեղքի գերությունից փրկանավորելու իր ժողովրդին։ Նա է մեր Տերն ու փրկանավորը, եւ մենք նրա ժողովուրդն ենք։ Եվ նրա պատվիրանքները հիմա մեզ համար բացահայտում են նրա կամքը եւ այնինչը, որը հաճեցնում է նրան։ The whole thing is to please God. Եվ ուստի
մեզ համար դրանք ծառայում են որպես կյանքի գերագույն կանոնը. It's the ultimate rule of life. How are believers to live? Այդպես սկսեցինք. What does God demand of us in the new covenant? It is to love God, love neighbor. The 10 commandments explain it. It's the rule of our life. Որպես կյանքի գերագույն կանոնը մի աստվածային պարգևված քարտեզ եւ գործիք մեր սրբագործության համար, մեր հոգեվոր աճման ու ապահովության համար. So այստեղ կարող ենք գրել the 10 commandments really is our ultimate rule of life. Նորեն անշուշտ, we're talking about the moral law. This is a summary. Ուրեմն հետևաբար հույսով եմ նկատեցիք, որ նկատի առնելով 10 պատվիրանքների այս կարևոր սկզբունքներն ու առումները մենք հիմա կարող ենք ավելի լավ գնահատել եւ հասկանալ դրանց իմաստը, նպատակը ու գործադրությունը նոր ուխտի տակ ապրողներիս համար։ Եվ այդ կանենք հաջորդ դասերում։ Վերջացնենք աղոթքով եւ ձեր հարցերով այս եւ ուրիշ նյութերի արդիվով մեր հիանալի Աստված փառք ենք տալի, որ դու նախ մեզ կորածներիս փրկեցիր, որ մեղքի ստրուկության տակ ենք եւ հիմա մեզ տվել ես հնազանդության օրենքներ, պատվիրանքներ, որ ցույց են տալիս այնինչ որ հաճելի են քեզ, ով Տեր, շնորհակալ ենք 10 պատվիրանքների համար, շնորհակալ ենք Տեր, որ այս ցույց է տալի ինչպես սիրենք քեզ եւ ինչպես սիրենք դրացուն, ով մեր Տեր, շնորհակալ ենք, որ այս սկզբունքներով մենք ստացանք ենթահող եւ հիմքը 10 պատվիրանքներին, որ այն ունի երկու կողմ, ժխտական, դրական, ու նաեւ տեսանք, որ այդ խոսում է ոչ թե միայն մեր արտաքին արարքների արդիվ, այլ նա այդ խոսում է եւ մտահոգված է մեր եւ ավելի կարեւոր մեր ներքին սրտի վիճակ ու նաեւ այստեղ տեսանք ենթահողը քո նախաբանի մեջ Տեր թե դու ես Յահվեն որ փրկել ես մեզ մեղքի ստրուկությունից Եգիպտոսից մեղքի եւ հոգեվոր Եգիպտոսից եւ հիմա կանչել ես մեզ որ հնազանդենք քեզ Տեր բյուր փառք ենք տալի քեզ գիտենք որ այս բոլոր փրկության գործը քո մենակատար հրաշալի շնորհալի գործն է ով Տեր օգնի մեզ որ ավելի լավ հասկանանք քո պատվիրանքները եւ զորացրու մեզ որ կարողանանք սիրենք դրանց եւ հետևենք հետապնդենք եւ այդ անելով քեզի հաճություն բերենք Տեր Հիսուս Քրիստոսի անունով ենք խնդրում այս բոլորը ամեն